Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 4. Մեկնաբանիր խնդրի լուծումը եւ պատասխանիր հարցերին։ Անին ունի 6 կապույտ եւ 5 կարմիր մատիտ։ Ընդհանրապես քանի մատիտ ունի Անին։ 6 եւ 5 թվերի գումարը ցույց է տալիս կապույտ եւ կարմիր մատիտների ընդհանուր քանակը։ Խնդրի լուծումը դետրում գրում ենք այսպես. 6-ին գումարացինք, հավասար է 11։ Որքան է յուրաքանչյուր գույնի մատիտների քանակը։ Ինչ է ցույց տալիս 6 եւ 5 թվերի գումարը։ Որքան է մատիտների ընդհանուր քանակը։ Ինչ ցույց կտա 5 եւ 6 թվերի գումարը, ինչի է հավասար այն։ Առաջին հարցին պատասխանելու համար պետք է պարզապես հաշվենք մատիտների քանակները եւ նշենք, որ կա 6 կապույտ եւ 5 կարմիր մատիտ։ Երկրորդ հարցին պատասխանելու համար պետք է ասենք 6-ին գումարացինք, հավասար է 11։ Մատիտների ընդհանուր քանակը նույնպես կլինի 11-ը։ Իսկ եթե գումարելիների տեղերը փոխենք, 5-ին գումարենք 6, ապա դարձյալ կստանանք 11։ Վարժություն 25։ Արան ուներ 8 հաշվեձողիկ, Սոնան նրան տվեց ևս 5-ը, քանի հաշվեձողիկ ունեցավ Արան։ 8-ին գումարած 5, հավասար է 13։ Անիի մոտ կա 12 ուլունք, իսկ Աննայի մոտ 6, ընդհանրապես քանի ուլունք կա նրանց մոտ։ Ուլունքների ընդհանուր քանակը պարզելու համար պետք է աղջիկների մոտ եղած ուլունքների քանակները գումարենք իրար։ 12-ին գումարած 6։ Հայկի մոտ կա 1 20 դրամանոց և 1 50 դրամանոց մետաղադրամ, ընդհանրապես որքան դրամ կա Հայկի մոտ։ Դրա համար պետք է գումարենք 20-ին 50։ Վարժություն 26. Վրացրու դատարկ վանդակները։ Մենք նման առաջադրանք արդեն կատարել ենք։ Եթե ունենք ներքևում տրված թվեր, ապա այդ թվերը զույգ-զույգ գումարելու ենք եւ ստանանք դրանց վերևում գտնվող վանդակի արժեքը։ Աջ կողմում օրինակը տրված է։ Եկեք փորձենք միասին գրել։ 3-ին կգումարենք 5, կստանանք 8, կգրենք 3-ի եւ 5-ի ընդհանուր վերևի վանդակում։ Ապա 5-ին կգումարենք 7, կստանանք 12, և թիվը կգրենք 5-ի եւ 7-ի վերևի վանդակում։ Այսպիսով, երկու վանդակներում ունենք 8 եւ 12։ Վերջին հարցով 8-ին կգումարենք 12, կստանանք 20 եւ կգրենք ամենավերևի վանդակում։ Իսկ հիմա բ տարբերակը։ 4-ին գումարած 7, հավասար է 11, կգրենք 4-ի եւ 7-ի վերևի վանդակում։ Ապա 7-ին կգումարենք 1, կստանանք 8, կգրենք 7-ի եւ 1-ի վերևի վանդակում։ Երկրորդ տողում կունենանք 11 եւ 8։ 11-ին կգումարենք 8, կստանանք 19, կգրենք ամենավերևի վանդակում։ Վարժություն 27. Պատասխանիր այգի հարցերին։ Արամի մոտ կա 50 դրամ, իսկ Հայկի մոտ 20 դրամով ավելի, որքան դրամ կա Հայկի մոտ։ Խնդիրը լուծելու համար պետք է 50-ին գումարենք 20։ Ներկարարն օգտագործեց 12 կիլոգրամ կարմիր և 3 կիլոգրամով պակաս դեղին ներկ, որքան դեղին ներկ օգտագործվեց։ Դրա համար պետք է 12-ից հանենք 3։ Երկու հատվածից կազմված բեկյալի մի հատվածը 8 սանտիմետր է, իսկ մյուսը 6, որքան է բեկյալի երկարությունը։ Բեկյալի երկարությունը գտնելու համար պետք է նրա երկու հատվածները գումարենք իրար։ 8-ին գումարած 6։